մենք ենք սխալ, որ Ադրբեջանին Ադրբեջան ենք ասում, չենք ասում Շիրվան։ Դե դրա համար էլ քթներիցս ինքն է բերելու, ասելու է, այս տարածքի անունը մենք Զանգեզուր ենք ասում, դուք ասեք Սյունիք։ Բայց դրանից փաստը փոխվում է։ Էս դու չես գրել անխոչընդոտ։ Ինչ ես քեզ ճղում, ընկեր։ Դու ես չէ գրել անխոչընդոտ։ Էդ էլ Իլհամ Ալիևը քեզ կպարզաբանի, սպասի, կպարզաբանի։ Բայց դրա բացատրությունն էլ է տրում, ասում է անխոչընդոտ, որ արհեստական խնդիրներ չառաջացնեն օրենքի շրջանակներում, եթե անցնելու ենթակա է, անցնի։ Այդ դեպքում սոված էին, որ արհեստական բառը կուլ են տվել։ Թող գրեին արհեստական խոչընդոտներ։ Անխոչընդոտ նշանակում է առհասարակ ոչ մի խոչընդոտ չկա։ Մենակ արհեստականները չեն, այլ նաև պատշաճ խոչընդոտներ, որ պետք է լինեն, դա էլ չկա։ Բացատրություն չկա այն քաղաքականությանը, որը որ նրանք վարում են այսօր։ Բացատրություն չկա, չեն կարալու խաղեր տան։ Խիստ վտանգավոր գործընթացների մեջ են մտցրել Հայաստանի Հանրապետությունը։